Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ողջունում եմ ձեզ Գործարար Ալիքի տաղավարից, Դավիթ Խումարյանն է երկրորդ խոսափողի մոտ, առաջին խոսափողի մոտ պրոֆեսոր Արմեն Դարփինյանն է եւ հետեւաբար մենք Դարփինյանի ժամն ենք սկսում։ Բաժանորդագրվեք, լսեք մեզ ռադիո ընդունիչով, դիտեք մեզ սոցիալական ցանցերում։ Բարև ձեզ, պարոն Դարփինյան։ Բարև ձեզ, սիրելի Դավիթ, բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ։ Վերջին օրերին մենք պետությունից, իշխանությունից, չգիտեմ, տարբեր չինովնիկներից երկու տեսակի ազդակ ենք ստանում։ Մի մասը ասում է, որ մենք շատ մոտ ենք խաղաղության պայմանագրին, բայց նաև հեռու չենք պատերազմից։ Սա երևի շուտ ունիկալ իրավիճակ է, այտենց չի լինում, որ կողմերը եւ մոտ լինեն խաղաղությանը եւ պատերազմին։ Որին ենք ավելի մոտ ըստ ձեզ, պարոն Դարփինյան։ Ոչ խաղաղություն, ոչ պատերազմ։ Ես կարծում եմ, որ մենք գոնե պետական մակարդակով բոլոր ալգորիթմը, այսպես ասած, նկարագրել ենք միջազգային մեր բոլոր պարտներներին, գործընկերներին, հանրությանը տեղեկացրել ենք, որ մենք պատրաստ ենք ցանկացած պահի ստորագրել, պատրաստ ենք խաղաղության, խաղաղասիրական նորակարգը առաջ ենք տանում, հայտարարում ենք, որ երբևիցե որևէ նկարտումներ չենք ունենալու մեր հարևանների տարածքի նկատմամբ եւ այլն եւ այլն, բայց ցավոք սրտի դա չի գտնում դեռևս ադեկվատ արձագանք Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի մոտ։ Այսօր նախագահ Բայդենը նամակով դիմեց նախագահ Ալիևին, ըստ որում այդ նամակը շատ հետաքրքիր էր, դա այսպես խնդրանք առաջարկ էր ստորագրելու, ամեն ինչ անելու և հասնելու նրան, որ ստորագրվի խաղաղության պայմանագիրը Հայաստանի հետ մինչև այս տարվա վերջ։ Եթե հիշում եք, նախկինում խոսքը գնում էր մինչև Ադրբեջանում տեղի ունենալիք կոպ 29-ը միջազգային համաժողովը կամ համաժողովի ընթացքում, հիմա մի քիչ ընդլայնվեց եւս մեկ ամսով մինչև տարվա վերջ Բայդենը նամակի մեջ խնդրանքի տեսքով ներկայացնում է Ալիևին իր ցանկությունը, այսպես ասած, բայց մենք պիտի հաշվի առնենք, որ այդ ամենը արվում է ընդամենը ամերիկյան նախագահական ընտրությունների նախաշեմին, եւ բնականաբար Ալիևը դրան որևէ արձագանք չի տա, մինչև նախագահական ընտրությունների արդյունքները պարզ չդառնան, եւ եթե հաղթի ուրեմն Դոնալդ Թրամփը, ապա այդ նամակը կունենա լավագույն դեպքում ուրեմն հետևյալ ճակատագիրը, դա կփակցնեն Ադրբեջանի նախագահական պալատում միտեղ, որտեղ թանգարանն է իրենց, ցույց տալու համար, թե ինչ հզոր տղա է Ալիևը, որ չի կատարել Միացյալ Նահանգների նախագահի խնդրանքը։ Վատագույն դեպքում դա կհայտնվի ուղղակի նրա աշխատասենյակի աղբա դույլի մեջ։ Ցավոք սրտի նման է վիճակը այսօր։ Միացյալ Նահանգները որևէ պարտադրանք, որևէ միջոց, ձեռնարկվելիք քայլ դրա հետ կապված չեն նախանշում, այսինքն ամենը խոսքը գնում է խնդրանք առաջարկի մասին, որը կկատարվի կամ հավանականություն ունի կատարվելու միայն այն դեպքում, եթե դեմոկրատները հաղթեն նախագահական ընտրություններում։ Ասեմ, որ վերջին օրերի ընթացքում պայմանավորված Կամալա Հարիսի ոչ այնքան պատրաստված ուրեմն արձանագրումներով, այսինքն հրապարակային մի քանի բացթողում է իրականացրել, որը ուղղակի ապացուցել է նրա ոչ պատրաստ լինելը միջազգային հարաբերություններում, հավասարեցրել է շանսերը, եթե մինչև այժմ խոսքը գնում էր Կամալա Հարիսի կողմից որոշակի առավելություն ունենալու մասին, ապա այսօր պետք է արձանագրել, որ շանսերը գրեթե հավասար են, եւ իմիջալոց Միացյալ Նահանգների ընտրություններով է պայմանավորված ոչ միայն նախագահ Բայդենի նամակը Ալիևին, Միացյալ Նահանգները պաշտոնապես դիմել են նաև Իսրայելի վարչապետ Նետանյահուին, որպեսի խնդրանքով եւ առաջարկով նույն ձևով, որ նրանք չհարվածեն հանկարծ Իրանի միջուկային օբյեկտներին եւ կամ նավթային օբյեկտներին, ինչու այսին խոսքը գնում է նորից պայմանավորված լինելու մասին, նախագահական ընտրություններով պայմանավորված լինելու մասին։ Իսկ նա ակնհայտ է, որ նախագահական ընտրություններից հետո Միացյալ Նահանգներին առանձնապես այդքան հետաքրքիր չի լինելու, կհարվածի Իսրայելը Իրանին, թե ոչ,
իդեպ Իրանն էլ պատրաստվում է պատասխանի, ամեն դեպքում նաև պիտի հաշվի առնել, որ Նետանյահուի համար ամենաձեռնտու տարբերակը Միացյալ Նահանգների ընտրություններում Թրամփի հաղթանակն է։ Այսինքն ուզում ասեմ, որ այս նամակները, գրությունները եւ այլն ընդամենը պայմանավորված են շատ սոսկ նեղ նախագահական ընտրությունների արդյունքները ինչ որ չափով երաշխավորելու հանգամանքով ու ստաբիլացնելու իրավիճակը մինչև ընտրությունները։ Այո, խոսքը չի գնում, ասեմ, մեր շահերը հետապնդելու, մեզ պաշտպանելու եւ այլն իմաստին, ցավոք սրտի, մենք սա պիտի անպայման հաշվի առնենք, որովհետեւ մեր արևմտամետ, այսպես ասած, գործիչները եւ վերլուծաբանները երկար ժամանակ փորձում էին համոզել մեր հանրությանը, որ Միացյալ Նահանգները կպարտադրեն, ուրեմն Ադրբեջանին, Ադրբեջանը պարտավորված կլինի եւ այլն, այսինքն խոսքը գնում է հիմա ընդամենը մի խնդրանքի մասին, որը մեծ շանսեր ունի չկատարվելու, եթե այդ ընտրություններում հաղթեց նախագահ Թրամփը։ Մի դրվագ եմ ուզում պատմեմ ձեզ եւ ռադիոլսողներին, մոտ մի 8 տարի առաջ առիթ ունեցա շփվել Չինաստանի միջազգային ռադիոյի գործընկերներից մեկի հետ։ Ու մենք այդ զրույցի ընթացքում մենք հասանք կորեաների հարցին, ու ես իրան հարցրեցի, ոնց է կարծում, արդյոք կորեաները մի օր միանալու են։ Ինքը ասաց, ես կարծում եմ չեն միանալու, որովհետև դա ոչ մեկին պետք չի, դա պետք չի Չինաստանին, դա պետք չի Ռուսաստանին, դա պետք չի եւ այլն։ Հիմա նույն տրամաբանությամբ, արդյոք այս ռեգիոնում հաշտությունը տարածաշրջանային եւ արտատարածաշրջանային խաղացողներին իրականում պետք է։ Այսինքն ո՞ւմ է հետաքրքիր, թե մեր մոտ ինչա տեղի ունենալու։ Ну, տեսեք, Բայդենը խոսում է այդ նամակի մեջ, ուրեմն Ասիայից կամ Միջին Ասիայից դեպի Եվրոպա տարածիկ ճանապարհները բացելու մասին։ Այսինքն ցույց է տալիս Միացյալ Նահանգների եւ մեծ հաշվով արևմուտքի շահագրգռվածություն այդ ճանապարհները ունենալու մեջ։ Երևի թե, այսինքն ավելի լավ է, ավելի գերադասել է, որ լինի խաղաղություն եւ կամ թե պատերազմ։ Բայց նորից դա այսպես անկյունակարային խնդիր չէ, ոչ արևմուտքի համար եւ ոչ էլ այլ խաղացողների համար, ընդամենը իրենց դերը, նշանակությունը արժևորելու, մեկ անգամ եւս ընդգծելու կամ ավելացնելու այդ դերն ու նշանակությունը այս տարածաշրջանում պայքար է գնում այնուամենայնիվ իրար դուրս մղելու հետ կապված։ Մենք տեսնում ենք Մոլդովայում տեղի ունեցավ 3 տակավին նախագահական ընտրությունները եւ հանրակրվեն Եվրոպային միանալու, մենք տեսնում ենք սարսափելի հակասություններ եւ հակամարտություն երկու թևերի միջեւ, այսինքն կոնսենսուսի տոտալ բացակայություն է այնտեղ, եւ մենք տեսնում ենք նաեւ մեծ պատրանքներ կան կային, ավելի ճիշտ, որ ընտրական գործընթաց եւ կամ հանրակրվեի արդյունքները արդար են լինելու, արդարության նկատմամբ մեծ տարակուսանք կա այսօր եւ բոլորը նրանք, ովքեր հետևում էին այդ ընթացքին, հիմա համոզված են, որ այնտեղ որոշակի մեքենայություններ են տեղի ունենում, որովհետև ամբողջ օրվա ընթացքում եվրոպամետները զիջում էին, օրվա վերջում ուրեմն այո, սկսեցին առաջ ընկնել։ Այս ցանոթ սցենար է դա, երբ ասենք տեսնում են ինչպես է գնում եւ այլն, հիմա 50.03% են գրել Եվրոպայի օկտին, դա ոչինչ չի նշանակում, դա նշանակում է, որ ընդամենը հասարակությունը բաժանված է, տոտալ կերպով հակամարտություն է գնում իրար մեջ եւ դա որևէ նշանակություն չունի հետագա ընթացքի համար, այսինքն կամ քաղաքական էլիտաները պիտի գան կոնսենսուսի, կամ որևէ կերպ երկրի զարգացումը հնարավոր չէ ապահովել։ Դա վերաբերում է նաև մեզ, առաջին հերթին միգուցե մեզ, որովհետև մենք խոսել ենք դրա մասին, կոնսենսուսի տոտալ բացակայության մասին քաղաքական ասպարեզում։ Գիտեք, մենք ասենք հիմա տարբեր մեկնաբանություններ կան Սահմանադրական դատարանի որոշման կապակցությամբ, ուրեմն ըստ որում իրավաբանների տարբեր խմբեր, տարբեր հայացքներ ունեն, տարբեր տեսակետներ ունեն այս ամենի նկատմամբ, ես պիտի հստակ նաև համոզված ասեմ, որ եթե ենթադրենք, որ Սահմանադրական դատարանում աշխատային այսօր նախկին անդամները, նրանք ուրեմն դրամագծորեն հակառակ որոշում կկայացնային Սահմանադրական դատարանի կապված, ասենք, այս նույն խնդրի հետ, ասենք
Պիտի հասկանանք, որ երկիրը գտնվում է ինստիտուտների տակավին կամ բացակայության կամ թերարժեքավորման ուրեմն ընթացքում։ Ինստիտուտները կայացած չեն և նույնը վերաբերում է նաև սահմանադրական դատարանին։ Կա որոշում, հիմա մեր ընդդիմադիր գործիչները և վերլուծաբանները, որոնք հանդես են գալիս այդ դաշտից, նրանք ընդամենը, ուրեմն, կարկոծում են այդ որոշումը, կարկոծում են իշխանություններին, բայց որևէ դրական, այսպես ասած, օրակարգ չեն ներկայացնում, այսինքն որն է, ինչն է ձեր ասածը, այսինքն արդյոք պատրաստ եք հրաժարվել նոյեմբերի 9-ից, որն է խաղաղության ձեր սցենարը, ինչ եք առաջարկում դուք պոզիտիվ դաշտում, այսպես ասած, ընդամենը խոսքը գնում է իրար նկատմամբ սարսափելի լուտանքներ թափելու մասին, որը ոչ մի լավ բանի չի բերելու մեզ որպես երկիր, պետություն, որտեվ քաղաքական կոնսենսուս այն ամենայնիվ անհրաժեշտ է։ Եվ իմ մոտ տպավորություն է ստեղծվում, որ որևէ հակասություն չկա, այսպես ասած, այսօրվա իշխանությունների և այսօրվա տիտուլային ընդդիմության միջև, որևէ հակասություն չկա։ Գիտեք, հիշեցի մի սովետական անեկդոտ կար հին, երբ առևտրական Ռաբինովիչը, որը սովետական կարգերի տոտալ ուրեմն հակառակորդներ, սրան դատում են և դատի ժամանակ նրան հարցնում են՝ դուք ինչ հակասություններ ունեք այնուամենայնիվ պարոն Ռաբինովիչ, ընկեր Ռաբինովիչ, ուրեմն բոլշևիկների հետ, ասում է, գիտեք, ես ոչ մի հակասություն չունեմ, որևէ հակասություն, ամեն ինչ շատ նորմալ է, մի պրոբլեմ կա միայն, մենք տարաձայնություն ունենք հողային հարցում, ագրարային հարցում։ Դատավորները զարմացած նայում են, թե ինչ հարց է ագրարային հարցը, ասում է, գիտեք ինչ կա, ես ցանկանում եմ, որ հողի մեջ թաղված լինեն իրենք, իրենք ցանկանում են, որ հողի մեջ պարկած լինեն։ Կոզիմել նմու վապրոս։ Հիմա այդ հողային հարցն է, հիմա իմ կարծիքով մեր ընդդիմության և իշխանության մեջ որևէ տարաձայնություն չկա, բացի հողային հարցից, բայց քանի դեռ այդ հողային հարցը կա հենց նույն այս ձևակերպմամբ, ես որևէ լավ բան չեմ տեսնում մեր ապագայի հետ կապված, առավել ևս և հատկապես միգուցե նաև հարթար ընտրությունների անցկացման հեռանկարի տեսանկյունից, ես նման ընտրություններ անցկացնելու հնարավորություն չեմ տեսնում, եթե տոտալ խոսքը գնում է հողային տարաձայնության մասին։ Վրաստանում են ընտրություններ, պարոն Դարբինյան, ձեզ մի փոքր շեղեմ ձեր օրակարգից, Վրաստանի ընտրությունների մասին խոսել ենք, կարևորության մասին էլ ենք խոսել, վերջերս մեծ հանրահավաք եղավ պրոեվրոպական ուժերի, ո՞նց եք տեսնում։ Ես տեսնում եմ, որ ցավոք սրտի և վրացիները մեր պես նույնպես ուժով, այսպես ասած, խցկում են որոշակի դիլեմայի արանքը, ուրեմն պրորուսական եք, թե պրոարևմտական, հա՞, դե նորից ենթադրենք, եթե հասարակությունը, ժողովուրդը կիսվեց երկու մասի, դա ոչ մի լավ բանի մասին չի խոսում, հասկանում եք, անկախ նրանից եվրոպական եք, ռուսական եք, թե հայկական եք, թե վրացական, դուք պիտի սպասարկեք ձեր երկրի, ձեր պետության, ձեր ժողովրդի ազգային շահը, և երևի թե, գիտեք, մեզ հիմա նույնպես փորձում են խցկեն որոշակի տրաֆարետային ինչ-որ մի կառուցվածքների մեջ, ասենք 3+3-ը կառուցվածք է, չէ, ինչ-որ տրաֆարետային, ոչ թե մենք ենք ընտրություն կատարել, այլ մեզ խցկում են այդտեղ Հարավային Կովկաս կոչվածի մեջ, նույն Հարավային Կովկասի մեջ խցկում են Վրաստանին, նա փորձում է, այսպես ասած, հակազդել, դեռևս չի մասնակցում, ասում են, եթե Իվանիշվիլին հաղթեց ընտրություններում, ապա հետագայում կմասնակցի և այլն, դա չի կարևորը, կարևորն այն է, որ ընտրությունը կատարվում է ոչ թե մեր կողմից, ոչ թե վրացիների կողմից, այլ մեզ համար և պարտադրաբար, մեզ համար և վրացիների համար պարտադրաբար, ես կարծում եմ, մինչև այն պահը, երբ ներքին կոնսենսուս չձևավորվի ազգային արժեքների, ազգային հեռանկարների նկատմամբ, որևէ լավ բան չի սպասում, թե մեզ, թե վրացիներին, որովհետև ես իսկապես լավ սպասելիքներ չունեմ, այնտեղ ևս հավասարաչափ կիսվելու է հասարակությունը, մեկը մյուսին մեղադրելու է անպայման ընտրակեղծիքների մեջ, անպայման լինելու են ուրեմն ինչ-որ բողոքներ, ակցիաներ և այլն, ընտեղ ասենք երկրի նախագահը Եվրոպամետ է, երկրի վարչապետը հակառակը, կարծես թե, այդպես ներկայացվում է համենայն դեպս, չնայած իշխող ուժը վրացական երբեք չի համաձայնվի այն մտքի հետ, որ նրանք եվրոպական չեն, այլ ռուսական են, հակառակը, նրանք չեն մասնակցում 3+3-ին,
այն պատճառաբանությամբ, որ այնտեղ կա Ռուսաստանը, որը օկուպացրել է իրենց տարածքները։ Սա այստեղ շատ բարդ է ամեն ինչ, բայց մեծ հաշվով պրոբլեմը կայանում է նորությամբ կրկնում նրանում, որ ընտրությունը մերը չի եւ վրացիներինը չի։ Մեզ խցկել են այդ, ուրեմն, նեղ շրջանակ, որտեղ մենք պիտի կարողանանք, ուրեմն, մեզ ինչ-որ ձեւ դրսևորենք։ Ես կնախընտրեի այնուամենայնիվ նորից ինքնությանը անդրադառնալ եւ որպես ընտրությունը կատարենք մենք, մեր առաջարկությամբ ինչ-որ մի ֆորմատ ձևավորենք, հասկանում եք, մենք տարածաշրջանում ունենք բացարձակ բարեկամական երկրներ, այնպիսիք ինչպիսիք են, օրինակ, Եգիպտոսը, Հորդանանը, հա, չնայած իրենց պրոբլեմներով հանդերձ Սիրիան, Լիբանանը, մի քիչ ավելի վերև Հունաստանը, Իրաքը, վերևը Հունաստանը, ասենք եթե եվրոպական, Կիպրոսը, նույն, հասկանում եք, տարածաշրջանը, այսինքն մենք կարող ենք երևի թե մեր ընտրությունը կատարել եւ մեր ինքնությունը ամրապնդել որպես քրիստոնյա արևելք ներկայացնող ժողովուրդ եւ քաղաքակրթություն եւ որպես կամուրջ, որը կմիավորեր քաղաքակրթությունը արևելյան եւ արևմտյան։ Մենք գնում ենք այլ ճանապարհով, մենք նորից գնում ենք տոտալ, ուրեմն, երկու թևերի բաժանման ճանապարհով, եվրոինտեգրման մի կողմից, ռուսական թևի մյուս կողմից, ռուսական թևին չի կարելի անտեսել, նույնիսկ Մոլդովայի իրադարձությունները ցույց տվեցին, որ բոլորը համոզված են, որ Եվրոպան, տեսեք, Մոլդովան անմիջապես, ուրեմն, սահման Ռումինիայի հետ է, անմիջապես նա սահմանակցում է Եվրոպական Միության հետ, անմիջապես սահման, ուղղակի կարող ես բացես, ռումինները ընդամենը նաև անգամ ասում են, որ դա մի ազգ է եւ եկեք միավորվենք։ Ես մոլդովացիներից էլ եմ լսել, որ սահմանները, դե չէ, ինքնությունը այնուամենայնիվ տարբեր է, համենայն դեպս գիտեք, աշխարհի հարստությունն է, ցանկացած ազգ դա աշխարհի քաղաքակրթական հարստությունն է, պետք չէ տարալուծել։ Հիմա իրենք առաջարկում են, նաև ռումիններն ասում են, եկեք սահմանները ջարդենք, մենք մի ազգ ենք, միանանք, մի իրար հետ այլ մի երկիր դառնանք, անգամ այդ պարագայում, երբ իրենք ունեն, ասպես ասած, եղբայրական գրեթե նույն ազգը իրենց համանակից, իրենք չեն կարողանում հանրաքվեով, ուրեմն, տոտալ հաղթանակ ապահովել եվրոպական ուժերի, հա, չի կարելի անտեսել ռուսական ֆակտորը, պետք է կարողանալ բալանսավորել եւ փորձել։ Արդյոք այս ստեղծված վիճակում փոքր երկրները ունեն հնարավորություն բալանսավորված քաղաքականության, որտեղ երևի թե Ադրբեջանն ունի, քանի որ նավթ ունի, որը բոլորին է պետք։ Երևի թե Թուրքիան ունի, որտեղ ինքնին ինքը բևեռներից մեկն է ուզում դառնալ, այսինքն ինքը չի ուզում հարմարվել, քնչոր սեփական ամբիցիաներ ունի։ Պարսկաստանը բևեռ է, Վրաստանը փորձում է հարմարվել, բայց էլի մենք, այսինքն նույն վիճակում ենք։ Արդյոք այս ստեղ դա հնարավոր է անել հիմա այս ժամանակահատվածում։ Գիտեք, ամբողջ բանալին կայանում է քաղաքակրթական արժեքը գիտակցելու եւ հրամցնելու մեջ։ Աշխարհը պիտի հասկանա, որ առանց մեզ ինքը աղքատ է, հասկանում եք, եթե մենք կարողանանք աշխարհին դա ապացուցենք, որ ինչ-որ բան կպակասի աշխարհի գունապնակից, երբ որ եթե ենթադրենք մենք չքվենք, մեզ դա չի հաջողվել դեռևս, այսինքն ունեն արդյոք փոքր ազգերը նման հնարավորություն։ Ես կարծում եմ, այո, ունեն, եթե քաղաքակրթական արժեքը կարողանան գիտակցեն, հրամցնեն, ներկայացնեն եւ տարածեն, մեզ դա դեռևս չի հաջողվել անել, հենց այդ պատճառով մենք տեսնում ենք, որ նախագահ Բայդենը ուղղակի ընդամենը խնդրում է Ալիևին այդ պայմանագիրը ստորագրել, այլ ոչ թե պարտադրում է։ Հիմա դուք ասում եք, Ադրբեջանը նավթ ունի, Իսրայելն էլ միջուկային զենք ունի, ուրեմն, հա, հիմա ուժի, փողի, հնարավորությունների, ուրեմն, դարաշրջանը ցավոք սրտի, մեկ անգամ եւս դրանում համոզվում ենք, եւ պիտի ասեմ, որ գիտեք, եթե մենք պիտի գնանք խաղաղության, մենք պիտի գիտակցենք, որ բացարձակ արդարության պայմաններում խաղաղություն չի լինում։ Եթե մենք փորձում ենք ստանալ բացարձակ արդարություն, մենք երբևէ չենք ունենա խաղաղություն։ Եթե մենք ձգտում ենք խաղաղության, մենք պիտի հասկանանք, որ մենք պիտի արդարության այնուամենայնիվ աստիճանից զիջենք, այսինքն մենք պիտի հասկանանք, որ ոչ աբսոլյուտ արդարություն։ Պարոն Դարբինյան, մեր նախորդ հաղորդման վերնագիրը, որը դուք եք խմբագրել, enough is enough-ն է, այսինքն մենք ելուր։ Չէ, ես չեմ ասում, որ էլի զիջենք, ես ասում եմ ընդամենը, որ արդարությունը, որը մեր պատկերացմամբ, ասենք,
Չէ՞ որ մենք խոսում ենք նաև պատմական Հայաստանի մասին, մեր ուրեմն մշակութային ժառանգության մասին, պատմական ժառանգության մասին։ Ի դեպ, մենք շատ հեշտ ենք հրաժարվել, մեր ենթադրենք, ասենք, Նախիջևանը, մենք ընդամենը դիտարկում ենք այսօր որպես Ադրբեջանի տարածք։ Մենք շատ հեշտ, կարծես թե ազգովի հանրային դաշտում, վերլուծական դաշտում, քաղաքական դաշտում ընդամենը Նախիջևանին վերաբերում ենք որպես Ադրբեջանի տարածք։ Մենք բացարձակապես չենք անդրադառնում Նախիջևանին որպես մեր Ռուսաստանի Սամվել Կարապետյանը մեռավ այդ խաչքարների խոսակցությունները, բանները պատմամշակութային ժառանգություն, այսինքն դա մի տարածք է, որը անմիջապես կապված է մեր ազգային ինքնության հետ, չէ՞։ Այսինքն մեզ մենք պիտի շահագրգիռ լինենք, որ այդ տարածքը ինչ որ չափով ապրի, զարգանա, եւ մենք հնարավորություն, իրավունք եւ շանս ունենանք այդ տարածքի բարգավաճմանը նպաստելու, մասնակցելու, մաս կազմելու, հասկանում եք, որովհետև այլապես մոռացության է տրվում։ Եթե մենք ենք մոռացության տալիս, դա մոռացության կտրվի բոլորի կողմից, հասկանում եք, եւ հիմա կանցնի եւս մի քանի տարի Սամվել Կարապետյանի նաեւ ժառանգորդները, ուրեմն կվերանան, եւ մենք ուղղակի կմոռանանք որպես հայկական տարածք դիտելուն։ Ընդամենը ես ասում եմ, որ մենք ադրբեջանցիները, ցանկացած իսրայելցիները, արաբները Համասի պիտի պատրաստ լինեն, այսինքն բացարձակ արդարության հասնելու պարագայում խաղաղություն չի լինելու։ Եթե ուզում եք խաղաղություն, ուրեմն պիտի ունենանք նաեւ այդ պատկերացումը։ Իմիջալոց արևելքում իրավիճակը մնում է շատ սուր, երևի ավելի սրվում էլ է, մեր անցած թողարկման վրա կարծում եմ սրվում էլ է, անկախ նրանից, որ Միացյալ Նահանգները փորձում են զսպեն ինչ-որ չափով Իսրայելին, բայց տեսեք Լիբանանի քաղաքների վրա ուղղակի ռմբակոծություն է տեղի ունենում, և այդտեղ մի քաղաք կար Նաբատիա անունով հարավային Լիբանանում, որը ուղղակի ռմբակոծվեց, ընդեղ քաղաքապետարանով, քաղաքապետով, իրենց անձնակազմով, բոլորը զոհվեցին։ Հիմա ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ 3000-ից ավել խաղաղ բնակիչ է զոհվել այնտեղ, այդ Լիբանանում, Լիբանանում իսկ Գազայում ասում են, որ 40,000-ից ավել, դա պաղեստինցիները, խոսքը գնում է խաղաղ լիբանանցիների մասին, առավել քան 3000 խաղաղ լիբանանցի է զոհվել արդեն։ Միջազգային, ուրեմն, առողջապահական կազմակերպությունը ֆիքսել էր, որ լիբանանյան հոսպիտալների ռմբակոծման արդյունքում մոտ 100 հոգի արդեն զոհվել է բժիշկ և բուժառու, հասկանում եք, սա ուղղակի խայտառակություն է աշխարհի առջև, աշխարհի տեսադաշտի առջև։ Երեկ մենք տեսանք կադրեր, ինչպես է ռմբակոծվում գրեթե Բեյրութի օդանավակայանը, դա հասկանում եք, անհանդուրժելու բաներ են տեղի ունենում երկրագնդի վրա, և այդ համաշխարհային ոստիկանի դերը, որը ստանձնել էին Միացյալ Նահանգները, կարծես թե արդեն իրենց քաշով չէ, և չեն կարողանում, թե չեն ուզում, չեն կարող դարձնել, իրենց կարծիքով չեն կարողանում, և մյուս կողմից այն թևը, որը ներկայացնում է BRICS-ը, դրա նկատմամբ հետաքրքրությունների աճը, ուրեմն դրանց հարցադրումները, որոնցով նրանք արդեն հանդես են գալիս հաջորդ շաբաթ տեղի ունենալու Կազանում BRICS-ի այդ համաժողովը Ռուսաստանի նախագահությամբ և գլխավորությամբ, նրանք շատ մեծ սպասելիքներ ունեն այդ մի կողմից, մյուս կողմից մենք տեսնում ենք նաև արևմտյան աշխարհում հակասությունները, տեսեք, ասենք, Իտալիան ըմբարգո հայտարարեց Իսրայելին ռազմական որևէ աջակցություն ցուցաբերելու վրա, Իսպանիան դիմեց Եվրամիությանը, որպեսզի կանգնեցնեն Իսրայելի հետ ազատ առևտրի համաձայնագիրը, և ուղղակի չեղարկեն, որովհետև Իսրայելը ուրեմն հումանիտար հանցագործություն է իրականացնում, մյուս կողմից տեսեք ամերիկացու հետին մտքի, հետին խելքի հետ առնչվեցի, ես վերջերս կարդացի Կոնդոլիզա Ռայսը, եթե հիշում եք, ամերիկյան պետ դեպարտամենտի ղեկավար կար, կիներ 2000-ական թվականներին,
եթե չեմ սխալվում, երկու ժամանակահատված ինքը, ուրեմն, ղեկավարեց պետ դեպարտամենտը, հայտարարություն է արել ես վերջերս, ասում է, մենք դեռևս մենք սխալ արեցինք, ասում 2006 թվականին պիտի թույլ չտայինք, որ Համասը, ուրեմն, ընտրություններին մասնակցեր, գազային վերցներ իշխանությունը, այն ժամանակ մենք սխալվեցինք, հասկանում եք, հիմա ամերիկացու հետին միտքը, որ համեմատում ես հայի հետին մտքի հետ, առանձնապես մեծ տարբերություն չկա, տեսնում եմ, որ միայն մենք չենք այդ հաղթով ուրեմն տարապում, ամերիկացիները ևս դա ներկայացրեցին որպես բան, այդ որպես օրինակ, Համասի հերթական առաջնորդին սպանեցին, ուղղակի գնդակահարեցին իսրայելցիները, ինչն է հետաքրքիր, այդ Յախիա Սինվարը, որը ուրեմն ստանձնել էր ղեկավարությունը, Համասի ղեկավարներից մեկն էր տասնամյակներ շարունակ. Հիմա Իսրայելի թերթերում ուրեմն հրապարակել են մի լուսանկար իր տիկնոջ, որի ձեռքում Հերմես պայուսակ է, որի արժեքն է $32,000. Այս կենցության տալիս, որ սրանք ոչ միայն տերորիստ են, այլ նաև ուրեմն կոռուպցիոներ եւ կաշառակ են, հավասակ են եւ այլն եւ այլն, այսինքն դա է գնում հիմնական տրենդը հիմա, ցավոք սրտի դաժանությունը շարունակում է իշխել աշխարհում, Նոբելյան մրցանակակիր գրականության գծով դարձավ Հաննագանը, կորեական կին մի գրող է Հարավ-Կորեայից, նա մի այդպես բան ունի, վեգետարիանկա կոչվում է, վեպ, այդ վեպի մեջ ուրեմն բավական դաժան է ամեն ինչ ներկայացված, բայց միջազգային համաշխարհային պատմությունը այս տարվա Նոբելյան մրցանակակիր Հաննագանը ներկայացնում է որպես դաժանությամբ պարուրված ուրեմն պատմություն, հասկանում եք, այսինքն եթե դաժանությունն է այսօրվա օրակարգը, ես պիտի ասեմ, որ մենք այդ օրակարգին պատրաստ չենք որպես հանրություն, որպես պետություն, որպես համայնք, խնդիրն էնա, որ չենք էլ ուզում պատրաստվենք, պարոն Դարբինյան, այսինքն դրա կոչերն էլ չկան հասարակության մեջ, կան կոչերը, բայց իրանք բարձր չեն, դե մենք պիտի գիտակցենք առաջին հերթին, որ սեփական ուժն է ընդամենը, սեփական արգումենտները, աշխարհը պիտի հասկանա, որ առանց մեզ աղքատանալու է, հասկանում եք, հիմա մենք հազար անգամ բերել ենք Թայվանի օրինակը, չէ՞, ասում ենք, նրանք այդ կիսահաղորդիչների արտադրության 70% կենտրոնացրել են Թայվանում, եւ ուրեմն Թայվանի ոչնչացումը ոչ մեկին ձեռնտու չի, մի հատ ուղղակի կոլապս կառաջացնի ամբողջ աշխարհով մեկ, հիմա ինչ ունենք մենք առանձնապես ես պահին ոչինչ, բայց ես օրինակ հիշեմ, ասենք անցյալ տարի, այսինքն մի քանի տարի շարունակ, երևի մի 6-7 տարի առաջ դեռևս նախագահ Սարկոզին էր կարծեմ որոշում կայացրեց Հայաստանին սուպեր կոմպյուտերներ նվիրաբերել, հա, ֆրանսիական ուրեմն սուպեր կոմպյուտեր, որը այդ պահի դրությամբ աշխարհի տասնյակի մեջ մտնում էր, հիմա չի մտնում, որտեվ աշխարհը առաջ է անցել, մի երևի 8-ից 10 տարի անցավ, մինչև մենք կարողացանք վերջապես դա տեղադրել, եվ այն չէ նշանակում այդ, ասենք, սուպեր կոմպյուտերները աշխարհի մակարդակով դա մի առավելություն է մրցակցային, որը դու պիտի կարողանաս օգտագործես, հիմա առաջի տասնյակի մեջ որևէ ռուսական կոմպյուտեր օրինակ չի մտնում, բայց ռուսները խնդիր են դրել առաջիկա մինչև 2030 թվականը 10 հատ նման կոմպյուտեր արտադրեն եւ տեղակայան Ռուսաստանը, որտեղ այդ հաշվարկները եւ մեծ թվային բազաների ուրեմն այդ big data analysis-ը էլի, բան, այո, վերլուծությունը շատ կարեւոր է այսօրվա ցանկացած գիտական ասպարեզում, հիմա մենք միակն ենք մեր տարածաշրջանում, որը ունի սուպեր կոմպյուտեր, հասկանում եք, սուպեր կոմպյուտերի, ասենք, միջին արժեքը $100 million է, հա, դրա միայն սպասարկման ծախսը տարեկան $20-30 million է, հա, հիմա մենք բերե տեղադրել ֆրանսացիները մեզ նվիրեցին, հիմա չենք մոնետիզացնում իրան, չենք ստանում իրան, առաջ այդ կոմպյուտերը երևի մտնում էր տասնյակի մեջ, այսօր կմտնի 20-ակի մեջ աշխարհի, որտեղ աշխարհի առաջի տասնյակում այդ ամերիկյան 5-6 կոմպյուտերը, մի հատ ճապոնական, մի հատ շվեցարական կա այնտեղ, հիմնականում ամերիկացիներն են այդ գերիշխում, հասկացանք, հիմա մենք երկրորդ տասնյակում ենք, բայց մենք տարածաշրջանում միակն ենք, որը ունի, հիմա քանի օգի օգտվում
այդ սուպեր կոմպյուտերս ունենք, տվյալներ չունենք։ Արդյոք մենք սպասարկում ենք տարածաշրջանը դրանով։ Արդյոք մենք ներգրավում ենք օրինակ Իրանը, որը հնարավորություն չունի այդ սուպեր կոմպյուտերը ոչ արտադրելու, ոչ ներկրելու, որովհետև ըմբարգո գոյություն ունի։ Ռուսաստանի վերաբերյալ ասացի արդեն։ Ռուսաստանում կան իհարկե կոմպյուտերներ, որոնք համաժեք են այս մեր կոմպյուտերին, բայց մենք պիտի հազարավոր օգտատերներ ունենանք այդտեղ արդեն, հա՞։ Այսինքն ստեղծենք ինչ որ մի կղզյակ, առանց որի տարածաշրջանում ինչ որ խաղացողներ, ինչ որ մարդիկ չկարողանային ուրեմն իրենց խնդիրները լուծել, կամ շատ բարդ լիներ իրենց առանց մեզ դա անել։ Այո, մենք պիտի հասկանանք, որ աշխարհում այսօր շարունակում է ընթանալ համաշխարհային տնտեսական եւ տեխնոլոգիական պատերազմը, եւ այդ պատերազմում մենք պիտի մեր արգումենտները կարողանանք դրսեւորենք։ Հիմա մեզ օգնություն են տրամադրել այդ 100 միլիոնանոց հսկայական այդ սարքավորումները, հսկայական այդ բազան բերել, տեղադրել են այստեղ։ Երկար տևեց, մի 10 տարի տևեց, միջև կարողացանք դա անել։ Պարոն Դարպինյան, 30 րոպեն գերազանցել ենք արդեն, փորձենք մի փոքր ամփոփել, էլի հիմնական մեխը մեր խոսակցության գնում էր նրանում, որ աշխարհը դարձել է կատաստրոֆիկ դաժան եւ կատաստրոֆիկ բևեռացված։ 30-ականներին երևի թե աշխարհը ավելի դաժան էր, որովհետև կային մարդիկ, ում վառարաններում այրում էին եւ այլն եւ այլն։ Հետո տեղի ունեցավ մեծ պատերազմ, ինչը էլի աշխարհի բևեռացման կիզակետներ, այսինքն համաշխարհային երկու պատերազմ տեղի ունեցավ, բայց դրանից հետո կարծես թե եղավ Յալտա, Պոցդամ, մարդիկ հավաքվեցին, ինչ որ ապրելու կարգ որոշեցին, ու մեծ հաշվով մենք կարանք ֆիքսենք, որ այդ կարգը պահպանվեց մինչև խորհրդային միության փլուզումը, երևի թե, հա, այսինքն խորհրդային միության փլուզման հետ իմ տպավորությամբ սկսվեց փլուզվել նաև Պոցդամյան աշխարակարգը։ Հույս կա, որ այս ամեն ինչի ավարտվելուց հետո կավարտվի նաև քաոսը, այսինքն մարդիկ կհավաքվեն եւ ինչ որ վարկականոն կմշակեն պետությունների եւ ժողովրդների համար, որ հույս լինի, որ մենք կշարունակենք, գոնե մեր երեխաները կշարունակեն հանգիստ ապրել։ Ցավոք սրտի, ես այդքան օպտիմիստ չեմ, որովհետև ես տեսնում եմ, որ մենք հետ ընթաց ենք ապրում որպես մարդկություն, հա։ Դե հիմա գազային կամերաներ կային, որտեղ մարդկանց այրում էին, հիմա էլ կացնահարում են, հիմա ինչ տարբերություն, ասենք նույն այդ Ռամիլ Սաֆարովի մի հատ դեպքը բավարար է, որպեսզի մենք հասկանանք, որ մենք դեռևս գտնվում ենք կատաղի դարաշրջանում, ուղղակի վայրենի բարքերով օժտված։ Մենք տեսնում ենք միլիոնավոր մարդկանց տարհանումը իրենց ուրեմն տներից գազայի հատվածում, 100 հազարավոր մարդկանց տարհանումը Լեռնային Ղարաբաղից, Արցախից։ Մենք տեսնում ենք պատմամշակութային արժեքների ոչնչացումը, որը բարբարոսություն է ուղղակի։ Մենք տեսնում ենք, որ աշխարհը դեռևս պատրաստ չէ երևի թե մարդավայել կանոններով ապրելու, եւ այստեղ մենք շարունակում ենք շեշտել, որ ցավոք սրտի միջազգային իրավունք, նման կատեգորիաները, հա, ասենք հումանիտար մոտեցում, հումանիստական մոտեցումները եւ այլն չեն գերիշխում, ցավոք սրտի, ոչ, կան միջազգային դատարանի որոշումներ, որոնք անտեսվում են, չեն իրականացվում, չեն կատարվում ուղղակի։ Իսրայելը մի կողմից է ոտնահարում, Ադրբեջանը մյուս կողմից է ոտնահարում, Թուրքիան մյուս կողմից է ոտնահարում։ Կամ բոլոր նրանք, ովքեր ֆիզիկապես ի վիճակի են ոտնահարելու, իրան ոտնահարում են մեծ հաշվով։ Այո, եւ ուրեմն մենք ընդամենը մեր հույսը եւ հնարավորությունները պիտի կենտրոնացնենք միայն մեր սեփական ուժերի վրա, փորձենք ավելացնել այդ ուժերը, այդ կարողությունները բոլոր ուղություններով, եւ բավարար է, որ մենք ժամանակ կորցնենք, մենք բավարար չափով, անթույլատրելի չափով ժամանակ ենք կորցրել մեր անկախության տարիներից ի վեր, 91 թվականից ի վեր, լսեք, ես կարդացի երեք Մոսկվան 25-27 թվականների ընթացքում պլանավորում է շահագործման հանձնել 12 մետրո կայարան։ 35 տարի է մենք խոսում ենք, մի մետրո կայարան չենք կարողանում սարսենք, սա արդեն ցուցիչ է, հասկանում եք, մենք կորցրել ենք ունակությունը ժամանակը գնահատելու, հասկանալու, ասենք 2 տարում 12 կայան, նոր կայանի մասն է խոսք, մենք մի կայան չենք կարողանում շահագործման հանձնել, խոսում ենք, որ մի
մեկ, երկու լոկալ նշանակության ընդամենը ծրագրեր ենք իրականացրել, ասենք Դավիթ Աշենի կամուրջն ենք կառուցել, մեկ, երկու ճանապարհ։ Դավիթ Աշենի կիսակառույց էր, չէ՞, մեծ հաշվով, այսինքն մենք իրան զրոից չենք սարքել։ Այնուամենայնիվ, շահագործման հանձնվեց ժամանակին, ես առնչություն եմ ունեցել նաև Սելիմի ճանապարհը, որը Գնաձորը կապեց Վարդենիսի հետ, այդ ճանապարհն է շատ կարևոր էր մեզ համար, ճիշտ է, այդքան առանձնապես անցանելի ճանապարհ չէ, բայց ինչ-որ ռազմական նշանակության բաներ կարողացանք ստեղծել, բայց ես չեմ կարծում, որ մենք մեծ հաշվով, օրինակ Մեղրու հեքը չկարողացանք կառուցել, մենք չկարողացանք կառուցել ուրեմն էլեկտրահաղորդիչ բաներ, գծեր, որով կարողանայինք արտահանել մեր էլեկտրականությունը, մենք խոսում ենք բավարար էլեկտրականություն ունենալու մասին, բայց մենք պիտի հասկանանք, չէ՞, որ նույն սուպեր կոմպյուտերը, եթե դու շահագործում ես, անգամներ ուրեմն ավելանում է քո պահանջարկը այդ էլեկտրաէներգիայի, այսինքն դու պիտի ավելորդ արտադրես, արտադրանքդ կարողանաս իրացնես, կարողանաս օգտագործել երկրի տարածքում, կարողանաս ապահովել դրա անվտանգությունը։ Տեսեք, Կուբայում տեղի ունեցավ մի վթար, 10 միլիոն մարդ մնաց, ջերմա էլեկտրակայանը ուրեմն պայթեց, այնտեղ այդ վթարը չեն կարողանում մի քանի օր բանալ, բայց նա Կուբայի դեպքում դա իմ կարծիքով նորմալ է, որովհետև այնտեղ շատ երջանիկ ժողովուրդ է, հասկանում եք, նրանց առանձնապես լույսը պետք չի, նրանք ուրախ զվարթ, որ ծով ունի ու արև լույսն ինչ ա արում են, ուրախանում են, ասենք համբուրվում են, ես հիշում եմ իմ հանրակացարանային տարիները Մոսկվայում, ցանկացած կուբացու դուռ բացում մտնումներն էր, քեֆ, ուրախություն, համբույրներ, իրար ասենք գրկախառնություն եւ այլ, հիմա այսինքն մարդիկ իրար սիրել գիտեն, հասկանում եք, եթե լույսը չկա, գոնե իրար պետք է սիրել իմանաս, հիմա մենք իրար սիրել դեռևս չենք սովորել, դրա համար մեզ լույսը շատ անհրաժեշտ է, որովհետեւ եթե լույսն էլ ուրեմն հանգավ, մենք կսկսենք իրար ոչնչացնել, դա խայտարակ կլինենք աշխարհով մեկ, այս որ ես ցանկանում եմ, որպեսզի մենք սա գիտակցենք, իրար սիրելու և բարձրացնելու առաքելություն ունենք, ոչ թե նսեմացնելու, իջացնելու, պայքարելու, դաժանությունը դրսևորելու և այլ, մենք որևէ ճանապարհով, այս ճանապարհով որևէ արդյունքի չենք հասնի։ Սիրելի ռադիոլսողներ, այսքանն էր Դարփինյանի ժամը, Դավիթ Խումարյանն էր երկրորդ խոսափողի մոտ, բաժանորդագրվեք Արմեն Դարփինյանի YouTube-յան էջին, լրատվականի YouTube-յան էջին և գործարարի YouTube-յան էջին ու ընդհանուր առմամբ մնացած բոլոր սոցիալական հարթակներում էլ բաժանորդագրվեք և հետևեք մեզ, մենք հաջորդ շաբաթ նորից կհանդիպենք։